Սովորում ենք շվեդերեն։ Դասի թեման է խոհարարական գործ։ Förbereda. Պատրաստել, Laga. եփել, Skära. կտրել, Hacka. մանրացնել, Skiva. շերտատել, Skala. կեղևազրկել, Tvätta. լվանալ, Skölja. ողողել, Torka. չորացնել, Koka. երացնել, իրացնել, Steka. տապակել, Baka. թխել, Grilla. գրիլանել, Ångkoka. շոկեխաշել, Röra om. խառնել, Blanda. խառնել իրար, Hälla. լցնել, Lägga till. ավելացնել, Värma. տաքացնել, Kyla. սառեցնել, Servera. մատուցել, Smaka. համտեսել, Krydda. համեմել, Hälla av. թքամել, Täcka. ծածկել, Förbereda. Skiva. Skala. Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը, անցեք flashcards.luna.com կայք և մարզեք այս և հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։